Ստեփանակերտում արդեն տոնական մթնոլորտ է։ Արցախը նախապատրաստվում է համահայկական 7-րդ ամառային խաղերին։ Ստեփանակերտի գլխավոր մարզադաշտում աշխատում են գրեթե 24 ժամ, ընդանում են բացման հանդիսության փորձերը, եւ այստեղ չեն նկատում, երբ մտնեց, երբ լուսացավ։ Արցախ, Հայաստան, Սփյուռք խորհրդանիշը հենց համահայկական խաղերն են։ Մարզադաշտում յուրաքանչյուրն իր անելիքը գիտի, այստեղ է նաեւ շտաբօգնության մեքենան, բժիշկներն աշխատում են հերթափոխով։ Համահայկական խաղերի փորձերի ժամանակ կատարում են հերթապահություն, եթե անհրաժեշտության դեպքում բուժ ծառայության օգնությունը ներկայացնենք։ Մարզադաշտում փորձերին հետևում են նաև Արցախի նախագահ Բակո Սահակյանը և համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանը, որը նշում է, որ ավելի քան 1500 պարողներ, դերասաններ, կամավորներ մասնակցելու են բացման հանդիսությանը և անակնկալները շատ են լինելու։ Ընդգրկված է լինելու 7-8000 մարդ։ Դրա համար մենք լուծումներ առաջարկում ենք և տեղադրելու են երկու շատ մեծ էկրաններ, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ հնարավորություն չունենան մարզադաշտ գալու, իսկ մարզադաշտում մուտքը ազատ է, որ գոնե հավաքվեն հրապարակում և այնտեղից հետևեն բացման առավոտը։ Հանդիսավոր բացումից բացի Արցախում կայանալու են 17 մարզաձևից 6 մրցումները։ Հուլիսի 27-ին կսկսվեն գլխավոր փորձերը։ Բացման հանդիսությունը օգոստոսի 6-ին է Ստեփանակերտի գլխավոր մարզադաշտում, փակումը օգոստոսի 17-ին Երևանում, Ազատության հրապարակում։ Խաղերի կարգախոսն է Միասնություն Սպորտով։ Նունե Ալեքսանյան, Լուրեր։